Բարև, ինչով կարող եմ ձեզ օգտակար լինել։ Ցանկանում եմ վճարային քարտ ձեռքբերել։ Բարի, դուք այն նպատակ ունեք օգտագործելու Հայաստանի Հանրապետության տարածքում, թե Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս։ Մենք ձեզ կարող ենք առաջարկել առկա վճարահաշվարկային համակարգին պատկանող քարտեր, ինչպես նաև Visa քարտ, Mastercard եւ American Express քարտեր, որոնք դուք կարող եք օգտագործել ինչպես Հայաստանի Հանրապետության տարածքում, այնպես էլ Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս։ Գիտեք, քանի որ կարճ ժամանակով բացակայելու եմ հանրապետությունից, ցանկալի կլիներ, որպեսզի քարտը օգտագործելի լինի նաև արտերկրում։ Այդ դեպքում կարող եմ առաջարկել ձեզ վճարային քարտերից որոշել մեկը, օրինակ Mastercard։ Ասեմ, որ դուք կարող եք վճարային քարտով կատարել կոմունալ վճարումներ, տեղեկացնել նաև, որ որոշակի պայմանների բավարարման դեպքում ձեզ կտրամադրվի նաև վարկային գիծ, ինչը նշանակում է, որ ձեզ կտրամադրվի հնարավորություն օգտագործել ավելի գումար, քան առկա է ձեր հաշվի վրա։ Շնորհակալ եմ տեղեկացնելու համար։ Իսկ ես կարող եմ վճարային քարտ ձեռք բերել հենց այսօր։ Այո, իհարկե, եթե դուք բերել եք ձեր անձնագիրը եւ սոցիալական քարտը։ Մի քանի օրից կարող եք ստանալ ձեր վճարային քարտը։ Նախքան վճարային քարտի պայմանագրի կնքելը մանրամասն կարդացեք պայմանագրի դրույթները, այնուհետև նոր ստորագրեք այն։ Ստորագրելուց հետո չմոռանաք վերցնել պայմանագրի կնքված եւ ստորագրված ձեր օրինակը։ Կխնդրեի նաև, որպեսզի նշեք ձեր գաղտնաբառը, որը նախատեսված է ձեր եւ մեր բանկի միջև հեռախոսային խոսակցության ժամանակ ձեզ նույնականացնելու համար։ Քարտի տրամադրման հետ մեկտեղ ձեզ կտրամադրվի նաև PIN կոդը։ Իսկ ինչ է նշանակում PIN կոդ։ PIN կոդը հանդիսանում է ձեր անձնական ծածկագիրը։ Այն անհրաժեշտ է բանկոմատից օգտվելու ժամանակ քարտի օրինական տիրոջը բացահայտելու համար։ Հիշեք, PIN կոդը տրամադրվում է փակ ծրարի միջոցով։ Մի պահեք ձեր քարտը եւ PIN կոդը նույն վայրում, օրինակ դրամապանակում, կամ մի գրեք այն վճարային քարտի վրա։ Մտապահեք ձեր PIN կոդը, իսկ գրավոր տարբերակը պահեք առանձնացված, այլ անձանց անհասանելի վայրում։ Հիշեք, ոչ ոք, ոչ բանկի աշխատակիցը, նույնիսկ ձեր հարազատ անձին իրավունք չունեն ձեզանից պահանջելու ձեր PIN կոդը։ Կներեք, իսկ դուք երբևիցե վճարային քարտից օգտվել եք։ Ոչ, վճարային քարտ երբևէ չեմ ունեցել։ Այդ դեպքում նայեք այս կողմ։ Ահա, վերևի հատվածում գտնվում է քարտ թողարկող ընկերության անվանումը։ Կենտրոնական այս մասում նշված է քարտի 16 նիշանոց համարը։ Հիշեք, վճարային քարտի վրա նշված 16 նիշանոց համարը բանկի կողմից ձեր անունով բացված հաշվեհամարը չէ։ Հետևաբար, եթե այնպիսի գործարք եք իրականացնելու, որի դեպքում անհրաժեշտ է տրամադրել ձեր հաշվեհամարը, ապա տրամադրում եք ձեր եւ բանկի միջև կնքված վճարային քարտի տրամադրման պայմանագրով բացված հաշվեհամարը։ Քարտի 16 նիշանոց համարից քիչ ներքև տրված է քարտի գործողության վերջնաժամկետը։ Այս լոգոտիպը ցույց է տալիս այն համակարգը, որին պատկանում է քարտը, Visa, Master եւ այլն։ Քարտի ներքևի հատվածում գտնվում է քարտապանի անուն, ազգանունը։ Իսկ հիմա նայեք քարտի հակառակ կողմին։ Այստեղ շատ դեպքերում կհանդիպեք բազմանիշանոց թիվ, նախատեսված ինտերնետային գնումների ժամանակ քարտատիրոջը նույնականացնելու համար քարտի հատուկ կոդը։ Այս դեպքում ձեզանից կպահանջվի նշել վերջին 3 կամ 5 թիվը։ Իսկ հակառակ կողմի ահա այս հատվածում գտնվում է քարտի ստորագրության համար նախատեսված դաշտը։ Չմոռանաք ստորագրել բանկի կողմից ձեզ տրամադրված վճարային քարտի վրա։ Քարտի վրա կատարված ստորագրությունը համեմատվելու է առևտրի եւ սպասարկման կետերում վճարման անդորրագրի վրա ձեր ստորագրության հետ։